բանակցությունն ու խանգարումը Ադրբեջանն է։ Այնպես չէ, որ հայկական կողմերը խուսափել են բանակցությունների ճիշտ հակառակը։ Երկու հայկական կողմն միշտ հակված են բանակցությունների։ Բայց եթե քո հակառակորդը քեզ պարտադրում է, ասում է, կամ ասում է, ամեն ինչ ինչպես ես եմ ուսում, կամ պատրաստ ես, բնական է տեղեկտալ չի կարելի։ Բանակցությունների առանջնացի համար անհրաժեշտ է համապատասխան հիմք։ Հիմքը կողմերի միջև վստահությունն է։ Այդ վստահությունն է ձեռք բերելու համար անհրաժեշտ է, որ Ադրբեջանը կատարի իր միջազգային պարտավորությունը։ Ես նորից եմ կրկնում, որ այն ինչ որ կապված է հետաքննության մեխանիզմի հետ, դա Ադրբեջանի միջազգային պարտավորությունն է, նա դեռևս 1995 թվականին ստորագրել է Եռակող համաձայնագիր Արցախի Հանրապետության և Հայաստանի հետ առայն, որ պետք է ռազմական գործողությունների դադարեցման և կրակի դադարեցման ռեժիմը ամրապնդվի, մասնավորապես հենց ներդնելով այդ հետաքննության մեխանիզմը։ Դա եղել է դեռևս 1995 թվականին։ Դրանից հետո բազմիցս եղել է անդրադարձ այդ մեխանիզմի ներդրմանը, որովհետև նույնիսկ, գիտեք, անզեն աչքով երևում է, որ եթե անհրաժեշտ է առաջընթաց բանակցային գործընթացում, պետք է առնվազն կրակի դադարեցման ռեժիմը պահպանվի։ Եվ վերջապես դա կրկին համաձայնվել է Ադրբեջանը, վերցրել է իր այդ պարտավորությունը, որը վերջապես դա պետք է ներդրվի, առ այսօր դրան խոշոր մտնում է։